Բարև ձեզ, ձեզ եմ ուզում ներկայացնել 8-րդ ժուրնալից իմ հաջորդ պատվերը։ Նախ ներկայացնեմ այն ամենը, ինչ վերցել եմ ռասպրադաժայով, շատ գումար եմ խնայել, ընդամենը այս ջելը վերցել եմ 390 դրամով, ռասպրադաժայով վերցել եմ նաև թեյնիկների մաքրման միջոցը, 630 դրամ եմ սրան տվել, թեյ եմ վերցրել, բնական սև թեյ, որը այնքան լավն է, որ ես իմ երեխային եմ տալիս։ Փորձնական վերցրել եմ տրանզիցիաների այս բույրը փորձելու համար, վերջացել էր իմ սիրելի խնամքի միջոցը, սա նախատեսված է ցանկացած բույրի վերացման համար, այն ոչ թե քողարկում է, այլ վերացնում բույրը։ Դա լինում է յուղի, ճաշի, խոնավության, ցանկացած տեսակի բույր վերացնում է, ինչ նաև անտիբակտերիալ հատկություն ունի, միշտ իմ տանը սա առկա է, և նույնիսկ հիվանդությունների ժամանակ միշտ ես օգտագործում եմ, որպեսզի վիրուսները վերանան։ Վերցել եմ իմ սիրելի դեմքի միջոցը, սրանից ես միշտ տանը ունեմ, ինչը շատ լավն է։ Այս անգամ վերցրել եմ ոտքերի այտուցվածության համար նախատեսված այս միջոցը, աղջիկների ասելով, ինչը շատ արդյունավետ է, փորձեմ ձեր հետ անպայման կիսվեմ։ Վերցրել եմ նաև իմ 5-րդ թրայլի նվերը, ինչով է շատ ձեռնտու այս թրայլերը։ Ես այս 3 միջոցները պլյուս մի հատ մատիտ վերցել եմ 2700 դրամով, իսկ սրանք յուրաքանչյուրի արժեքը կարող եք ծանոթանալ ժուրնալով, 2000-ից 3000 դրամ է յուրաքանչյուրը, իսկ ես ընդամենը յուրաքանչյուրը վերցել եմ 650 դրամով։ Շատ գոհ եմ իմ գնումներից, բոլորին մաղթում եմ, որ աճյալ ապրանքից օգտվեք, խնայեք ձեր գումարը և հոգացեք ձեր ընտանիքի անդամների մասին։